կարև ձեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արևմտյան Հայաստանի Վանալի ջոափին գդարվել են մաքրման աշխատանքներ։ Արցախի նոր շենեգարող է բնակարաններ դրամատրել դեղահանվածներուն։ Այսօր Փյուրականի աստղադիտարանի հիմնադրման 75-ամյակն է։ Թուրքիան ռազմական հանցագործություններ կգդարե հարավային Քուրդիստանի մեջ։ Ռայսի, Իրանը գողմ է իր միջուկային ձրակիրի շուրջ բանակցություններ վերսկսելու։ Փաստերը աբացույց են, որ Ուրարդուն կամ Արադան եղած է հայերու նախահայրենիքը։ Վրաստանի մեջ սկսած են Կովկասի ամենամեծ թունելի շինարարությունը, Ղարիբաշվիլի և Էրդողանի հանդիպումը։ Արևմտյան Հայաստանի Վանալիջի ձովափնյա տարածքներում ակրման միջազգային օրվա միջոցառումներու շրջանագին Վանի քաղաքապետարանի աջակցությամբ լողափերուն իրականացվել են ակրման աշխատանքներ։ Վանի քաղաքապետարանը, որը մեծ համբավ ձեռք բերած է Վանալիջի պաշտպանության նպատակով իրականացվող էկոլոգիայի մաքրության նպաստող ձրակերներով, կաջակցի նաև իրազեկման աշխատանքներուն։ Այս համատեքստին մեջ լողի փառատոն անցկացված է Դուշպա Քավարիլիմ գղզին մեջ, որը Վանալիջի ամենամեծ գղզին է։ Փառատոնի նպատակը ուշադրության հրավիրել Վանալիջի գեղեցկություններու վրա։ Փառատոնեն ետք մասնակիցները մաքրման աշխատանքներ կատարած են գղզի տարածքին մեջ։ Արցախի Հանրապետության Մարդունի շրջանի նոր շեն համայնքը 360 բնակիչ ունի, պատերազմի ավարտին իդ բոլորը քյող վերաթարցած են։ Այս մասին Արցախ Պրեսի թղթակիցի հետ զրույցի ժամանակ ասաց նոր շենի համայնքապետ Գևոր Քարությունյանը։ Պատերազմեն իդ քյուղի մեջ տեղահանված ընտանիքներ չեն հաստատված, բայց ազատ բնակվոն են, 15 տուն վերանորոգվել է, իդ կարող ենք տրամադրել տեղահանված մեր հայրենագիցներուն։ Նորագառույց դպրոցին մեջ գահաջող է 53 աշակերտ, մանգաբարդես չունինք, երեխաները գահաջող են հարևան Աշան քյուղի մանգաբարդեզը, ունինք համայնքային գետրոն, Փուշգետ, Մշակույթի դուն։ Քյուղամիջյան ճանապարհները կգտնվին վատթար վիճակի, համայնքը գազաֆիկացված է ապահովված էլեկտրաէներգիայով, ունինք ջրի խնդիր, մոտ 20 տարի առաջ կառուցված ջրային ցանցը պետք է փոխվի, թեպի մայրաքաղաքը կործե փոխադրամիջոց, նշեց Հարությունյանը։ Անդրադառնալով բնակիչներու զբաղվածությանը, մեր զրուցակից նշավ, որ պատերազմ են ետք 1.5 հեկտար տարածք Նրանայքի և 15 հեկտար տարածք Վարելահող անցած է Թշնամի դիրաբեդության տակ։ Գլերանա Փյուրականի աստղադիտարանի հիմնադրման 75-ամյակը, այն կգրե ակադեմիկոս Վիկտոր Համբարձումյանի անունը։ Աստղադիտարանը հիմնված է 1946 թվականին ակադեմիկոս Վիկտոր Համբարձումյանի ճանկերով, ով նաև եղած է աստղադիտարանի առաջին տնօրենը։ Գահամարվի արևելյան Եվրոպայի և միջին արևելքի կարևորագույն աստղադիտարաններեն մեկը։ Փյուրականի աստղադիտարանը կգտնվի Արաքած լերան հարավային լանջին, Հայաստանի Հանրապետության Արաքածոտնի մարզի Փյուրական քյուղին մեջ։ Աստղադիտարանը կազմված է երկու մասե՝ բնակելի ավանեն և քորձարնական մասե, որը կներառե դիտաշտարակները, վարչական և լաբորատորիայի շենքերը, ժողովասրահը և հյուրերու տունը։ 1947 թվականին Փյուրականի աստղադիտարանին մեջ տեղի ունեցած հետազոտություններու շնորհիվ բացահայտվեցան աստղասփյուռները, երիտասարդ աստղերու խումբերը։ Հարգ է նաև նշել, որ այստեղ առաջին անգամ ապացուցած են, որ մեր ժամանակներուն ևս կշարունակվին աստղերու առաջացման երևույթները։ Աստղադիտարանին մեջ կգտնվի Եվրոպայի մեջ ամենամեծ դասական աստղադիտակներեն մեկը, որու հայելի դրամակիցը կգազմե 2.6 մետր։ Վերջին 5 ամիսներու ընթացքին թուրքական պետությունը գրեթե 100 անգամ քիմիական զենքով հարձակում իրականացուցած է Իրաքի մեջ գտնվող այնպիսի տարածքներու վրա, ինչպիսին են Մեթինան, Ավաշինը և Չափը։ Մայիսին բազմիցս պաշտոնապես հայտարարված է, որ ֆաշիստական Թուրքիայի Հանրապետության կողմէ իրականացվող օկուպացիոն գործողություններուն քիմիական զենք կիրառված է։ 1925 թվականին ստորագրված Ժնևյան արձանագրությամբ պատերազմի ժամանակ քիմիական գազերու օգտագործումը արգելված էր։ Թուրքիայի Հանրապետությունը Ժնևի արձանագրությունը ընդունած է 1929 թվականին, իսկ 1997 թվականին միացել է քիմիական զենքի մասին համաձայնագիրին, որը ստորագրված է Փարիզի մեջ 1993 թվականին։ Չնայած ստեղծված իրավիճակին, Թուրքիայի թեմ բաժամիջոցներ չեն գիրարված։ Մի կողմ տնելով բաժամիջոցներ գիրարելը այդ հարցի վերաբերյալ ոչ օրագարկ կա, ոչ վերանայում։ Ովքեր քիմիական զենքով 2003 թվականին ներխուժեր են Իրաք կամ անոնք, ովքեր 10 տարի է գործեին դաբալիլ Սուրիայի ռեժիմը, բավականին հանգիստ են, երբ խոսքը կվերաբերվի Թուրքիային։ Արևմտյան Հայաստանը միանալով բոլոր առաջաթեմ ուժերուն խիստորեն գտադաբարդե թուրքական բռնազավթողական քաղաքականությունը, որը երբեք հաշվի չեն ստաց որևէ միջազգային օրենքի կամ պատժամիջոցի հետ։
105 տարի ետ Թուրքիան գշարունակ է գիրարել հակամարդկային բոլոր միջոցները իր դարածքներն ու իշխանությունը լայնացնելու և ամրապնդելու ուղղությամբ։ Իրանի նախագահ Իբրահիմ Ռայսին Մագի 76-րդ դեաժողովի անդամներուն հղված դեսաուղերձի ժամանակ հայտարարած է, որ պաշտոնական Թեհրանը պատրաստ է վերահսկելու միջուկային ձերակիրի շուրջ հունիս ամսին ընդհատված բանակցությունները։ Ռայսին մեկ անգամ ևս բնդաց է, որ Իսլամական Հանրապետությունը միջուկային զենքը ստեղծելու նպատակ չի հետապնդեր։ Իսլամական Հանրապետության ռազմավարական քաղաքականության հիմքը այն ըմբռնումն է, որ միջուկային զենքի ստեղծումն ու անոր գուտակումը արգելված են։ Այդ կփոխի նաև Իրանի հոգևոր առաջնորդի հադուկ հրամանակիրեն։ Մեր պաշտպանական հայցեգարքին և զսպման քաղաքականության մեջ միջուկային զենքը դեղ չունի, հայտարարած էր Իրանի նախագահը, շարունակելով. «Մենք օգտակար կհամարենք այն բանակցությունները, որոնք կհանգեցնեն Իրանի թեմ սահմանված բոլոր պատժամիջոցներու վերացմանը. Վճռականորեն պաշտպանելով մեր ժողովրդի իրավունքները, Իրանը գցկտե աշխարհի հետ լայնածավալ քաղաքական և դնդեսական մերձեցման. Ես աշխարհի բոլոր երկիրներուն նախ և առաջ մեր հարևաններու հետ արդյունավետ համագործակցության գցկտիմ»։ Western Armenia TV-ի եթերով ճանաչենք մեզ հաղորդման երկրորդ մասը պատմապան Լուսինե Կասպարյանը ներկայացուց հայկական ուրարդու բեդության զարգացած մշակույթը, խոսեցավ սեբակրական արվեստի և այն կտածոներու մասին, որոնք կվգայեն ուրարդու բեդության հայկականությունը և հայապնակը լալը։ Պատմապանը նշեց, որ բեղումներու արդյունքին հայտնաբերված ոսկորներու դենեթները ճիշտ կերպով կհամապատասխանին ներկայի հայի դենեթեին։ Անդրադարձավ իդեալական հեղինակավոր բարբերականներու լայնածավալ հոդվածներուն Հայաստան բեդության մասին, ինչպես նաև հայ-ֆրանսիական արշավախումբի գդարած բեղումներուն, որոնք այժմ ցուցադրված են Երևանի պատմահնագիտական թանգարանին մեջ, թանգարանի դնորենի անմնացորդ չանքերու շնորհիվ։ Հարցազրույցը հասանելի է մեր YouTube-յան ալիքով։ Ինչպես արդեն հայտնի է, Վրաստանի Հանրապետության Քվեշետի կոպի ճանապարհի Կրեստովի Լեռնանցքին չինական China Railway թունել գրուպ ընկերությունը սկսած է 9 կիլոմետր մայրուղի թունելի գարուցումը, որը հյուսիս հարամիջազգային միջանցքի մեկ մասն է։ Վրաստանի վարչապետը շինարարության հիմնարկի առողության ժամանակ ունեցած ելույթին հայտարարած է, որ թունելը Կովկասի մեջ կլինի ամենամեծը։ Վարչապետը ընդգծել է, որ նախագիծը մեծ նշանակություն ունի ոչ միայն Վրաստանի, այլ և ողջ տարածաշրջանի համար։ Նախագիծը ավարտեն յետք տարիներ շարունակ ցնահույսի և սողանքներու հետևանքներուն փախվող փոխադրամիջոցներու խնդիրները գլուծվին։ Եվ Վրաստանն ու Հայաստանը Ռուսաստանին միացնող միակ ճանապարհի, Վրաստանի ռազմական մայրուղի այս դժվարին հատվածը ավելի ապահով կթարնա փոխադրամիջոցներու երթևեկության համար։ Նախագիծի ավարտը նախատեսված է 2024 թվականին։ Արևմտյան Հայաստանը մոդիգեն գեհետևի տարածաշրջանի և Մեդաքսի ճանապարհին դեղի ունեցող իրադարձություններում, քանի որ մենք կարևոր ռազմավարական կապեր ունենք մեր հարևան պետություններու հետ։ Հիշեցնենք այնպիսի իրադարձություններ, ինչպիսին են Բաքու Գարս երկաթագիծը, Բաքու Ջեյհան նավթամուղն ու գազամուղը։ Պետք է նշենք, որ այս երկուքն էլ գանցնին Արևմտյան Հայաստանի տարածքով, ոտնահարելով մեր իրավունքները։ Բացի այդ, այս ծավալի շինարարությունները կարող են բացասական հետևանք ունենալ բնության և էկոլոգիայի վրա։ Վրաստանի կառավարության տարածած հայտարարության մեջ նշված է, որ զրույցի հիմնական նյութը եղած է տարածաշրջանային զարգացումները։ Հանդիպման ընդրադարձած են նաև Վրաստանի վարչապետի միջնորդությամբ և Ամերիկա Միացյալ Նահանգներու աջակցությամբ Հայաստանի և Ադրբեջանի միջև վերջերս պայմանավորված համաձայնությունը, որու արդյունքին ԱԳՆԱ-ի ԱԳԱՆԱԲԱՑ քարտեզի թիմած 15 հայքերի ազատ արձակված է։ Նշված է, որ այս համաձայնությունը լավ հիմք է հարևաններու միջև հետագա համագործակցության համար։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին թեզի կներկայացնենք հայ ժողովրդական շողեր ջան ստեղծագործությունը։Դեսահոլովակյան փողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայ Քեչեն։ Մնացեք խաղաղությամբ։